Բարի երեկո, դուք դիտում եք 9-րդ ալիքը, եթերում եք հոյի լրատվական թողարկումն է, տաղավարում ձեզ համար աշխատում է Սիրուշո Անտոնյանը։ Այսօրվա կարևորագույն լուրերի մասին դիտեք նախամարոտ։ Ռաբաթի վերանորոգման աշխատանքների երկրորդ փուլը Շիլի Դավիթ Կացիտաշվիլին ծանրամարտի պարաօլիմպիկ ոլորտում հաղթող ճանաչվեց։ Կարնանային արձակուրդները դպրոցներում նախատեսվում են մարտի 8-ից 15-ը։ Ախալցիխի պատմական տարածք Ռաբաթիում բնակվող մարդիկ ասում են, որ տարածքը գրեթե փլուզման եզրին է։ Ռաբաթիում վերանորոգման կարիք զգացվում է գրեթե բոլոր հնագույն շինություններում, այդ թվում բաղնիկներում, մատուռներում և բնակելի տներում։ Ամբողջ տարածքը ունի մշակութային ժառանգության կարգավիճակ։ Պատմական ավանում վերանորոգման մի մասը անցկացրել են 2012 թվականին։ Այն ժամանակ կառավարությունը առավել նշանակավոր էին համարում Ախալցիխի բերդը և այնտեղ տանող ճանապարհը։ Մնացած տարածքի կարգավորումը ծրագրում են 2012 թվականից։ Ըստ քաղաքապետարանի զարգացման հիմնադրամի նրանց մոտ վերանորոգման ծրագիր գոյություն չունի և Ռաբաթիի տարածքի վերանորոգումը չեն ծրագրում։ Ռաբաթիի վերանորոգման աշխատանքների երկրորդ փուլ չի լինելու։ Ռաբաթի զարգացման պրոգրամա ասեթի մուխլի իղո մաշին Ախալցիխի մունիցիպալիտետից բյուջեչի դա թանխաց իղո իք չեմ գադադգումի շենդեգ թու արստեմի սատղաց 4 միլիոն նախիվարի լարի ունդա գոպիլի իղո։ Պրոյեկտեմիս շեսխիդոյբի ունդա դագույեցխո դամովաչի ետ մաշի խութի սկուլտուրուլի նամուշեղարի, ես ունդա գատավսեպուլ իղո ձետ դա կարիպ ճեստան որի գալավանի ադա որ գալավան շուվ արսելու սիրցեշ։ Դեսատ ծարելի ուտուսելի այս տերիտորի արապել սա ինտերեսույի կարգտել։ Ապսոլտուր ատխոյելա սկուլտուրուլի նամուշեղարի դակավշիրելուլի սակարտելոստան, միս արսուլթան, միս տրադիցի էպտան, մերի իսակութրելա այս պրոյեկտ էպիտա, սատ մեծ ուգակտելուլի ռոմելի մեմատգանի, թունդած կալակի սխատ գիլձե, ձալիան կարգիան, իմիս գամորոմ ես ծինախելի սուպրեմիս դրոս ասերոտկատ ծամոսուլի իդիա, ամիտոմ վերպովա գանխործիելի բա սանցուխարոտ։ 8 միլիոն նախևորյանի պրոյեկտ կալակ Ախալցիխի գանխործիելի բա մովալից լիտան, ռոմելից աս տոլերանտոպիս գզակույա, դա ռոմելից մոյիցավուս իմ ուբան սխբադաղեպուլի մե որ էտապի իր աբատիս դա ասե շեմ դեկ ռազես լապարակոմ դա ռոմելից վիտոմ չայի շալա։ Ռաբաթի 4-ից լիստին կայիխ սնազուստատ դա ոտ էխա ոպիրևտ մի օրենացելիս տացգեպոստա ռատու առակամդ է դա էխա արջևունեպիցրո սատո գանգասնդատ։ Մե գետխույթ ռատում ար գակետա Ռաբաթի, իմինտորում իս բորի գապուջեպուլի սակմ է ռոմելիս տքեն դագույթովետ, չույն Ախալցիխի բնակիչ 27-ամյա Դավիթ Կացիտաշվիլին առաջին անգամ սպորտային ոլորտում հասավ հաջողության։ Մասնակցելով ծանրամարտի պարաօլիմպիկ ոլորտի խաղերին նա հաղթող ճանաչվեց։ Վրաստանի առաջնությունը տեղի ունեցել փետրվարի 24-ին Թբիլիսիում Աթլետիկայի ֆեդերացիայի կազմակերպմամբ։ Դավիթ Կացիտաշվիլին հանդես եկավ 66 կիլոգրամ քաշային կարգում։ Մելոդինի պրիվատիլիս անքոնդա պրիվատիլիս ռոգավդուտի։ Բարա մելոդինի կոնդա ռացմասալա չեմասալովենմա ყველაფერი კარგად ავიღეთვის როგორც აკვაკეთებდი ისე გავაკეთე იქაც მაგრამ თვითონ არ ხონდა სირთულე ну эти ситуации ხონდა რომ ხალხი მიყურებდა ბევრი ხალხი მაგი მაგი იყო თორე სხვა არაფერი მიყვარს ეს სპორტული სინი და მაგიტომ გამიადვილდა ყველაფერი ვაპირებ ყველაფერს რომ მიყვე ბოლომდე შეძლებდი ყველაფერი ძალიან მოწადინებულად ვარჯიშობდა, მშრომის შედეგი იყო ის, რაც ჩვენ მივიღეთ საქართველოს ჩემპიონატზე. ჩვენი პირველი გამოსვლა იყო გამოცდილების მიღება რა დათოსთვის. მაგრამ აღმოჩნდა წარმატებული მისი გამოსვლა, გახდა ჩემპიონი პარალიმპიურ სახეობაში. ჩვენ გვაქვს მიზნები საერთაშორისო ტურნირებზე გასასვლელად, სადაც დათო შემართებით ვარჯიშობს, აგრძელებს ვარჯიშს და გვინდა რა თქმა უნდა დიდი შედეგების გაკეთება. Կրթության ոլորտում բարեփոխումները պետության կարևորագույն թեմաներից մեկն է համարվում։ Ինչպես հայտնի է, 2012 թվականին 11 և 12-րդ դասարաններում ավարտական քննությունները չեղարկվել են։ Նախկինում ատեստատ ստանալու համար անհրաժեշտ էր ավարտական քննություններ հանձնել։ Ստանալ անցողիկ միավորների սկայժմ ատեստատ ստանալու համար բավական է ունենալ բոլոր առարկաներից դրական գնահատական։ Հարկ է նշել նաև այն, որ բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունվելու համար ուսանողը կարող է ընտրել քննության առարկան։ Բնակչության կարծիքը բարեփոխումների և նրանց հետևող արդյունքների մասին հետևյալն է։
ზოგადად სიახლებს და რეფორმებს ძალიან დიდი ცვლილებები უნდა მოყვეს ხოლმე და იმედია, მე იმედი მაქვს, რომ რაღაცა სასიკეთო შედეგი იქნება. თუმცა გამოცდების მოხსნის მომხრე არ ვიყავი რატომღაც, იმიტომ რომ ეს ერთადერთი გზა იყო, რითიც აფასებდნენ მოსწავლებს და მე მგონი არ იყო სწორი სულა. ეტაპობრივად უნდა განხორციელებულიყო აღნიშნული პროგრამა. ბავშვებს უხარიათ ჩემი აზრით, მაგრამ რას მოუტანს ვნახავთ. აი, ბავშვების სახლა კარგი არ არის, იმიტომ რომ ბევრმა ხელი აიღო სწავლის მეცადინეობის მიმართ და იმით მიმართ. ამ გამოცდების მოხსნამ და იმა შედეგი იმით მე არ მეიღო, რომ დადიან, მაინც დადიან ბავშვები მეცადინეობაზე სკოლაში. ძალიან ვაკოფი და დაისახება, რადგან ეს სკოლის ატესტატო გამოცდები ძალიან ბევრს ნიშნავს და აუცილებელიც იყო იმისათვის, რომ თითოეულ მოსწავლეს თავისი აზრი დაეფიქსირებინა, ანუ ის დონე, რა დონეზეც ფლობს ამა თუ იმ გამოცდის საკითხებს. საკმაოდ დიდი შედეგი იქნება, რადგანაც ანუ ეროვნული გამოცდები დღესდღეობით საკმაოდ აღიარებული არის და ეროვნული გამოცდების გარეშე ადამიანის სტუდენტი ვერ გახდება და შესაბამისად სტუდენტი რო გახდეს ამისათვის საჭიროა იმ დიდი გამოცდების ჩაბარება, რომელსაც საკმაოდ დიდი დატვირთვა აქვს თითოეული ადამიანისათვის. სკოლაში უნდა იყოს სიმკაცრე და მოთხოვნილება და ესენი პირიქით ეხლა ბავშვებს რო გამოცდას მოუხსნი, ის ერთთარფს აღარ ისწავლის. აისახება ბავშვების ანუ იმ დისციპლინაზეც, სწავლაზეც და ანუ შეიძლება რომ მოდუნდნენ ბავშვები მაგ საკითხში. სკოლაში უნდა მოხდეს რეფორმების შეტანა. უშუალოდ სწავლასთან მიმართებაში, დასწრება დისციპლინასთან დაკავშირებით, დასწრებასთან დაკავშირებით და განათლების ხარისხის დონის ამაღლებაში. Garnanayn artsakurtnere doprosnerum nakhatesvumen marti 8-ից 15-ը, sakayn kani vor marti 16-ը shapate ustis usumnakan gorzentatsa kverskskvi marti 18-ից. Ashagertnere 4-or kahangstanan naev aprilamsin. Avandabar voch ashghatakayin ore avak karmir urphate yev zatkin hajortogh 2 shaptin. Ashagertnere kahangstanan aprili 26-ից 29-ը nerarial. Harkeneshel vor kertutyan yev gitutyan pokhnagharar Irina Abuladzen haytararume vor 6-erort yev 10-erort dasarani ashagertneri hamar ais tari khndutyuner chi tsragrvum. Ինչպես հայտնի է, Գառնան առաջին օրերին եղանակը ձմեռային է։ Սամսխեջավախքի բոլոր տարածաշրջաններում սպասվում են տեղումներ ձյանտեսքով։ Մարտի 1-ից 3-ը ընկած ժամանակահատվածի եղանակի տեսությունը հետևյալն է։ Քաղաքախալցիխի օմոթի ջերմաստիճանը 0 է, սպասվում են տեղումներ ձյանտեսքով։ Նինոց Մինդայում օթի ջերմաստիճանը կնվազի 3 աստիճանով, սպասվում է երկարատև ձյուն։ Ախաքալակում օթի ջերմաստիճանն ամփոփող է, սպասվում է ձյուն։ Ասպինձայում օթի ջերմաստիճանը կայուն է, սպասվում է կարճատև ձյուն։ Ադիգենում ցերեկվա ժամերին սպասվում է անձրևախառը ձյուն։ Բորջոմում օդի ջերմաստիճանը չի փոխվում, սպասվում են տեղումներ ձյանտեսքով։ Այսօրվա համար նախատեսված էր այսքանը։ Իմ երրորդ հարկի աշխատակիցները շարունակում են հետևել տարածաշրջանային անցուդարձին, իսկ մենք նորանոր լուրերով կհանդիպենք շաբաթ երեկոյան ժամը 20:30-ին։ Ձեզ հետ է Սիրուշ Անտոնյանը, հաջողություն։